Tatsek marti duktan tatsek Barin ura aşkarin avete Geres mani meçmut Dervec luz sovorti Bac na haftec mahvan geres mani Ura tatsek marti duktan tatsek Barin ura avetum zes kolori Geres mani meçmut Dervec luz sovorti Բայց նա հասեց մահվան գերեզմանի Գորչիրից է, նահարյավ, գորչիրից է, նահարյավ Հաղթեց մահվան իշխանի Գորչիրից է, նահարյավ, գորչիրից է, նահարյավ Հաղթեց մահվան իշխանի մեծապերով Utsan tsatse Marinura ashvarina vete Naisere hima Harutsya zotsya Ete kasek naran Harkez ishka Ura khasek marti Utsan tsatse Marinura ashvarina vete Naisere hima Harutsya zotsya Եկե կասենք նրան հարկեզի շկան Գորչիրից է, նահարյավ, գորչիրից է, նահարյավ Հաղթեց մահվան իշխանի Գորչիրից է, նահարյավ, գորչիրից է, նահարյավ Հաղթեց մահվան իշխանի Եվ որ ասում են Քրիստոս հարյավի մեռելոց, սա նշանակում է, որ մենք էլ իր այդ հարություն առանք, այնպես որ մեր հարությունն էլ շնորհավոր։ Ամեն։ Ամեն։ Ինչ որ մեկին նայեր եւ ասա, շնորհավորում եմ քեզ, դու Քրիստոսով հարություն առած մարդ ես։ Շնորհավորում եմ քեզ, դու հրաշալի Աստծո սիրելին ես, դեր օրհնի, պետի գեղբարձր ամեցի։ Բարի քեսոր, բարև բոլորի։ Ես եկել եմ պարապանել Աստծո խոսքերով, որ Եսայի մարգարի
Ես այ Մարգարեթյանն վերջը հայտություն ու վերջը հովանու ամենը իրարու գաված դերը մի փառավորել։ Ով համադասմեր դվաստուրին։ Դերոջը փազուկը որուն հայտնվեցավ։ Գանզեանի գանոր արչե մադաղազունի պես ու ցարավուտ եկրենելով արմադի պես ուսավ։ Անիգա գերբարան կամ վալչիտմեն վալչիտյումը ճուներ որբեսի անորնային։ Ոչ ավ անգիսի երևույթմը որբեսի անգիախորժեին։ Անիգա մարդոցմեն անարկվեցավ ու երեսեցկվեցավ։ Անիգա վիշտերու դեղ ու ցավերու դեղյակ եղավ։ Իրավես անիգա փոլոր մեր անորենտիները գրեց եւ անիգա մեր մեղքերուն համար քանվեցավ։ Մեր անորենտիներուն համար ձեծվեցավ։ Մեր խաղության բադիշն ալ անոր վրա եղավ։ Բայց մենք ամենքս ոչխարներու մեզ մոլորվեցանք։ Ամեն մեկը իր ճամփան դարձավ։ Բայց դերը մեր փոլորին անորենտիները գրեց ու փերանը չփացավ։ Դերը հաջեցավ որպեսի անիգա չարչարվի եւ այսօր ան մեզ ազատագրեց մահվան դիմեն։ Ուրեմն դի ասեմ եւ հիմա դի ասեմ որ դերը հարություն առած են ընչեցյաներուն առաջին մդուն է, այսինքն մենք ներներն աթամով մարդով եղավ մահը ու Քրիստոսով եղավ հարությունը։ Վասնզի աթամով ամեն մեկը գմերնի, բայց Քրիստոսով ամեն մեկը հարություն կառնի, եթե գհավատաս։ Վասնզի պետք է որ այս ապականացու մարմինը ան ապականություն հատնի։ Պետք է որ աս մահկանացու մարմինն ավ մահկանացու հատնի։ Անադեն աստծո խոսքը պիտի գադարի, որ գսե մահը հաղթության մեջ ընկրմեցավ։ Ուրեմն ով մահ, ուր է քու խայթոցը, ով քերեսման, ուր է քու հաղթությունը։ Մահվան խայթոցը մեղքն է, մեղքին ուժը օրենքն է, բայց քոթյուն աստծո որ դեր Հիսուսի Քրիստոսի միջոցով ունեն հաղթություն։ Այո, Հիսուս Քրիստոս ինքը մեզ ասաց. Ես եմ ճամփան եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Մեկը հորոքովը չի կար, բայց միան իզմով։ Այո, դիտենք որ մեր դերը ողջ է եւ անիգա վերջին օրերում մեջ պիտի ելնե եւ հիմա ժամանակը պիտի գա։ Մերները պիտի լսեն աստծո հոգուն ցանը եւ ամոր լսե պիտի ապրի, քանի որ մենք կենթանի ենք երեցով եւ կենթանի պիտի մնանք երեցով։ Ով դեր գխնդրեմ որ մեզ զորացուր։ Այո, թեպետև դժվար ժամանակները դեր ասված, բայց երբ դու մեզի հետ ես, ով մեզի հակառակորդ գնալ դեր ասված, դու որ թիմակրավենք այս բոլոր դժվարությունները քո օգտությամբ եւ օրմը այդ հաղթական մուտքը պիտի մտնան նոր Երուսաղեմի մեջ դեր Հիսուս։ Բայց միշտ կարվենք երբ նոր հայրս զորացնես մեզ, իրականչիվս կեզ ներգացնելու այդ փառք երբ ադիվ դերեն, քանի որ ունի կեզ եւ կեզ մով այդ հաղթությունը պիտի արձանագրես։ Հիսյան ու խնդրենք, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, որ նալը մեր դերը, ամեն։ It's okay, he's not there. Ama Kristos araya bir merenot. Gönerek fark edelim sen. Sireli yefaneler kuler. Aysor şat hişar janure. Abor, Kristonya aşkara naşume merte yeterti Jesus Kristosi paravol yev skançeli hraşapar harutsan ona. Kristos merenelis harutsun ara. Amen. Որպես պատմական հաստատ ամբողջ աշխարհը գիտի այս մասին։ Գիտեն որ մոտ 2000 տարի առաջ մեր Տերը, որը հրաշագործ էր, որը երկնքից հայտնվեց, իր կյանքը մատնեց, անարգ մահը կրեց, խաչը կրեց մեզ համար։ Եվ հետո հարություն առավ։ Այս պատմական հաստատ ամբողջ աշխարհը գիտի, բայց ես ուզում եմ շեշտադրել մի կարևոր բանի վրա։ Նա հարություն առավ եւ հայտնվեց։ Այս հայտնությունն է, որ կարևոր է, էական է եւ փոխում է մարդկանց ճանկը, մարդկանց ընթացքը, մարդկանց ճակատագրերը, ամբողջ ազգերի ճակատագրերը եւ աշխարհի ճակատագիրը, երբ որ Քրիստոսը հարություն առավ, հայեւ հայտնվեց։ Ուզում եմ Հուկաս ավետարանից մի հակիրճ պատմություն հիշեցնեմ։ Դա այն պահն է, երբ որ
Կիրակին արդեն նոր լուսանում էր եւ կանայք մի քանի վախորած կանայք որոնց կյանքի մեջ Քրիստոսը հրաշքեր գործել ազատագրել էր դեպերից բժշկություններ բերել մեղքերը ներել էր իրանք իրանց աչքի առաջ տեսել էին թե ինչպես խաչեցին եւ դրեցին գերեզման եւ յո առավոտը բացվում էր նրանք գնում էին գերեզման տեսնելու իրանք սիրելի փրչին տեսնելու են մարմինը որը խաչվել էր եւ մահացել էր եւ հենց այդ ժամանակ երբ որ իրանք այդ մտորումների մեջ էին հրեշտակը երկնքից հայտնվեց տեսան որ այդ քարը որը փակել էր այդ ճանապարհը գնորված է մի կողմ եւ հրեշտակի պատգամը սա էր ինչու դուք ողջը մեռելների մեջ եք որոնում նա այստեղ չի նա հարություն է առել չեք հիշում այդ խոսքը որ նա Գալիլեայում ասեց որ պիտի երրորդ օրը հարություն առնեն Եվ նրանք միտքները բերեցին տիրոջ ասած խոսքը, որ նա հարություն է առել։ Եվ իրանք մի կողմից վախեցած, մի կողմից ուրախացած, մի կողմից տագնապների մեջ այս բաների ռուրը ցնցեցին եւ գնացին աշակերտներին այն ուժեղ ցկնոցներին հայտնելու, որ մեր Տերը գերեզմանի մեջ չի, նա հարություն է առել։ Այս պատգամը իրանք փոխանցեցին կանայք, զարմանալիորեն, այն վախորած կանայք, բայց իրանք սիրում էին տիրոջը։ Իրանց սրտի մեջ այդ փափագը կար, ինչու այդ անարգ մահը նա կրեց, գնանք գոնե վերջին մի հրաժեշտը տան, բայց Աստծո ճանապարհները մեր ճանապարհները չեն, Աստծո խորհուրդները մեր խորհուրդները չեն, ինչքան երկինքը երկրից է բարձր, սիրելի եղբայրներ քուրեր, այնքան էլ Աստծո ճանապարհները մեր ճանապարհներից է բարձր, նա այսօր էլ 2000 տարի անց նորից հայտնվում է մարդկանց, իր փառավոր հարության ներկայությունը բերում է մարդկանց կյանքերի եւ սրտերի մեջ եւ ասում է որ նա հարություն է առել Պողոս Զարաքյալ ասում է որ ես ոչ թե ճարտարությամբ խոսքերով եմ ուզում ձեր հավատքը ամրապնդել կամ հավատքը արարել ոչ թե պերճացում խոսքերով ոչ թե փիլիսոփայություններով այլ Սուրբ Հոգու զորությամբ նա որ շատ գիտակ է նա որ շատ Բաներ գիտեր ամբողջ Աստվածաշունչը, բայց իր նպատակը մի բան էր, որ Սուրբ Հոգու զորությունը, Քրիստոսի հարությունը դրոշմի բոլոր իր զավակների սրտի եւ կյանքի մեջ։ Սիրելի եղբայրներ քուրեր, այն ինչ որ այդ կանանց համար, որոնք հետեւում էին Տիրոջը, չնայած նրանք գնում էին այնտեղ, որտեղ որ Տերը չկար, գնում էին այնտեղ, որտեղ որ Տերը արդեն հարություն էր առել։ Եվ հրեշտակների պատգամը հանդիմանական մի երանգ կար իր մեջ։ Ինչու դուք ողջը մեռելների մեջ եք որոնում։ Նա այստեղ չի։ Շատ հաճախ մեր կյանքի մեջ էլ է այդպես լինում։ Մենք Տիրոջը որոնում ենք այնտեղ, որտեղ ինքը չկա։ Որոնում ենք մեռած կրոնների մեջ, մեռած Աստվածպաշտության մեջ, ինքնահավանության մեջ, մեղքերի մեջ, որտեղ Տերը չկա։ Նա այդտեղ չի, նա հարություն է առել։ Նա ապրում է սրբության եւ կատարելության մեջ։ Եթե մենք ուզում ենք Տիրոջը հանդիպենք եղբայրներ քուրեր, այն ճանապարհը, որ տանում է Տիրոջը, դա խոնարհության ճանապարհն է։ Միթե Տերը այդպես ասեց. «Եկեք ինձ, բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, ես ձեզ հանգիստ կտամ, աշխարհը ձեզ հանգիստ չի տա, աշխարհը փոթորիկների մեջ է, եւ քանի գնա այդ փոթորիկները ավելի պիտի ուշ գնանա»։ Միայն Տիրոջ մեջ է, որ մենք կարող ենք հանգիստ գտնենք։ Միայն Տիրոջ մեջ է, որ մենք կարող ենք ապահովություն գտնենք, վստահություն գտնենք, եւ մեր վախերը կցրվի, եւ մեր տարակուսանքները կցրվեն, եւ մեր մտահոգությունները կցրվեն, երբ որ Քրիստոսը փառավոր եւ ճոխ ձևով գա եւ հայտնվի մեր կյանքերի եւ մեր սրտերի մեջ։ Թող Տիրոջ անունը փառավոր լինի, թող Տիրոջ անունը սքանչելի լինի։ Ես նորից եմ ասում, նա նույնն է երեք այսօր եւ հավիցան նա չի փոխվում մենք ենք փոխվում աշխարհն է փոխվում աշխարհի մտածումներն են փոխվում նրանց փիլիսոփայությունն է փոխվում նրանք ամեն ինչ անում են որպեսզի Քրիստոսի այս բարի լուրը լրացնեն եւ չհասնի մարդկանց բայց այս ճանապարհը բաց է եւ բաց է խաչի միջոցով բաց է Հիսուս Քրիստոսի թափած արյան միջոցով եւ ովքեր որ գնում են այս ճանապարհով անպայման հանդիպում են մեր սիրելի հարուսյալ փառավոր եւ սքանչելի բրչին եւ փոխվում է մարդկանց սիրտը
փոխում եմ արդկանց կյանքը։ Մեղավորները դարձի են գալիս եւ երկնային բերկրանք ուրախություն են ստանում։ Հիվանդները ոչ են կանգնում եւ փառավորում ու մեծանում են Տիրոջը։ Քույրերի աչքերը բացվում է։ Խուլերի ականջները բացվում է։ Մեռելները հարություն են առնում եւ փառավորում եւ մեծանում են Տիրոջը։ Սիրելի եղբայրներ քույրեր, այսօր էլ մի սքանչելի հնարավորություն է, որպեսզի մենք հանդիպենք փառավոր մեր սիրելի փոքրին եւ նորոգենք մեր հոգեոր կյանքը դեպի հավիտենական կյանք եւ փրկություն։ Տեր առատապես օրհնի, եթե քույրերի համար տկար, անօգնական, հուսահատ քույրերի համար, այն սուրբ գրքի գրած քույրերի համար, Մարիամն էին, Մագդաղենացին եւ մյուսները, նրանց համար դա հնարավոր է, մեզ համար առավել եւս։ Ամեն։ Ամեն։ Բարք Հիսուսին։ Ուրախ եք։ Բայց ինչի՞ դիտը խորենենք, որ Քրիստոս հարյա վիմերելոց։ Այդ տխուր լինել չկա սիրելներ, որովհետև մեր Տերը, մեր Քրկիչը օրհնում է մեզ իր ներկայությամբ։ Սիրելներ, ես շատ արագ ուզում եմ մի կարևոր հիշատակություն անեմ Աստվածաշնչից։ Այս խոսքը ես եմ քարոզում։ Ես ժամը ինձ չհաշվեք, այս։ That's the award. Շատ լավ։ Ուրախացել են, իրանք էլ են ուրախացել, որ Քրիստոս հարյա վիմերելոց։ Սիրելներս, ուրեմն շատ անգամ հարց է մեզ համար, այս զատիկը կամ այսպես ասած Քրիստոսի հարությունը որքանով կապ ունի որևէ պատմության հետ Աստվածաշնչյան։ Գիտեք, որ իրականում շատ մեծ կապ ունի ելից գրքի հետ, ելից, այսինքն ելք, դուրս գալ։ Ես ուզում եմ շատ արագ մի քանի կետ ասել, շատ չի, ընդամենը 3 կետ պետք է ասեմ, սիրելներ, ինչ տեղի ունեցավ Մովսեսի ժամանակ Իսրայել ժողովրդի հետ եւ ինչ տեղի ունեցավ նոր կտակարանյան ժամանակաշրջանում մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարություն առնելով։ Արդյոք դա կապ ունի մեզ հետ, արդյոք դա մեր կյանքին ինչ-որ բան խոսում է։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, սիրելներ, դուք գիտեք, որ Հովսեփը, երբ որ տեղափոխվեց ապրելու Եգիպտոսում, նա մի հրաշալի կյանք ապրեց, պալատական կյանք ապրեց, իհարկե դրանից առաջ ունեցավ մեծ դժվարություններ, նեղություններ, մատնվել, անարգվել, չսիրվել, բայց Աստված խոնարհներին շնորհք է տալիս, ամեն, եւ հպարտներին հակառակ է գնում։ Եվ Աստված խոնարհ Հովսեփին շնորհ տվեց, որպեսզի ապրի իր առաջ եւ դառնա Եգիպտոսի կառավարիչ։ Եվ այդ ժամանակաշրջանը անցավ, գրված է, մի փարավոն եկավ, որ չէր ճանաչում Հովսեփին։ Մի ժամանակաշրջան եկա, որ անցյալը մոռացվեց, եւ Աստծո խոսքը ասում է, որ այդ ժողովուրդը, Իսրայելի ժողովուրդը, որ եկել էր այդտեղ վայելելու ժամանակի իր դժվարությունների պատճառով, իր երկրից դուրս էին եկել էին սովի պատճառով ապրել Եգիպտոսում, մնացին այդտեղ եւ այդտեղ իրենց կյանքը դժողքի վերածվեց։ Սիրելներ, մի քանի բան պիտի ասեմ եւ կարծում եմ, որ սա մեզ բոլորիս բավական հետաքրքիր կլինի։ Ժողովուրդը ապրում էր Եգիպտոսում։ Գիտեք, Եգիպտոսը սա աշխարհի խորհուրդն է։ Եգիպտոսը սա խառնակության մի տեղ է, այնտեղ որտեղ որ Աստծո ներկայության բացակայությունն է, այնտեղ որտեղ որ մեղքի իշխանություն եւ թագավորությունն է։ Երբ որ Եգիպտոսի մեջ գրված է ժողովուրդը աղաղակեցին, Աստված լսեց իրանց։ Ես ուզում եմ այդտեղը կարդալ ելից գիրք 6-րդ գլուխ 2-9 համարները, լսեք ուշադիր։ Եվ Աստված խոսեց Մովսեսի հետ եւ նրանց ասեց. «Ես եմ Եհովան, եւ երևացի Աբราհամին, Իսահակին, Հակոբին, ամենակարող Աստծո անունով, բայց իմ Եհովա անունով նրանց չհայտնվեցի, նաև նրանց հետ իմ ուխտը հաստատեցի, որ նրանց տամ Քանանի երկիրը, նրանց պանդխտության երկիրը, ուր պանդխտացան, ես լսեցի որդիների հառաչանքը, որ եգիպտացիները ծառայեցնում են նրանց, եւ հիշեցի իմ ուխտը. Նրա համար Իսրայելի որդիներին ասա. Ես եմ Եհովան, եւ ես ձեզ եգիպտացիների ծանր գործերի տակից կհանեմ, եւ ձեզ նրանց ծառայությունից կազատեմ, եւ կփրկեմ ձեզ մեկնած բազուկով եւ մեծ դատաստանով, եւ ձեզ ինձ համար ժողովուրդ վեր կառնեմ, եւ ձեզ համար Աստված կլինեմ, եւ պիտի իմանաք, որ ես եմ Եհովան ձեր Աստվածը, ձեզ եգիպտացիների ծանր գործերի տակից հանողը, եւ ձեզ այն երկիրը կտանեմ, որի համար իմ ձեռքը բարձրացի, որ տամ Աբราհամին, Իսահակին եւ Հակոբին,
եւ ձեզ կտամ ժառանգություն լինելու ես Եհովաս եւ Մովսես Իսրայելի որդիների հետ այսպես խոսեց բայց նրանք հոգու նեղությունից եւ գործի ծանրությունից չլսեցին Մովսեսին Պատմությունը գիտեք շատ երկար է ասում է որ Աստված ասեց ես լսեցի իմ որդիների աղաղակը հիմա մի գուցե ասեք ինչ կապ ունի սա Քրիստոսի հարության հետ գիտեք որ այստեղ զատիկ պետք է տեղի ունենար դուրս գալ պիտի տեղի ունենար եւ Շատերի համար միգուցե զատիկը ձվի հետ նապաստակների կամ խոտերի հետ կապած ինչ-որ միջոցառում կամ արարողություն է, հավատացեք բացարձակապես կապ չունի քրիստոնեության հետ։ Մեկնաբանությունը ձվի սա է, ձվի այդ կարմիր գույնը, որ կա, հիմա չգիտեմ տարբեր գույներ որ անում են։ Դա Քրիստոսի արյունն է եւ ներսում աշխարհը եւ մենք։ Բայց հետաքրքիր գիտեք ինչ է, երբ որ գալիս է ձուն ուտելու ժամանակ, Քրիստոսի արյունը թափում են մի կողմ, ուտում են աշխարհը եւ իրանք իրանց։ Եվ սա բացարձակ կապ չունի մեր քրիստոնեության աստված պաշտության հետ, կամ չգիտեմ նապաստակը որտեղից է կապ։ Ձուն է նապաստակի հետ հեչ կապ չունի, գոնե հավելն է։ Ուրեմն, այսպես ասում տիրոջ խոսքը, ես լսեցի իմ ժողովրդի աղաղակը, ելիցը Քրիստոսի հարությունը որդիների համար է սիրելներս։ Աշխարհի մարդու համար Քրիստոսի հարությունը ոչ մի օգուտ չունի, բայց հավատացողների համար հավիտենական կյանքի եւ փառքի մեջ մտնելու հույս ունի։ Ամեն։ Ամեն։ Աշխարհի մարդու համար ընդհանրը միջոցառում է ուտել, խմելու, կենացներ ասելու, բարեմաղթանքներ ասելու, վերջում էլ կռիվ անելու, բայց հավատացողների համար Տեր Հիսուս Քրիստոսի հարությունը հավիտենական հույս է բերում մեզ, որ մեկ օր Աստված ինչպես Իսրայելի ժողովրդին դուրս հանեց, այնպես էլ մեզ դուրս հանեց, երբ հավատացինք իրան, այնտեղից, որտեղ աշխարհի թագավորությունն է, որտեղ Եգիպտոսի թագավորությունն է, գիտեք սիրելիներ, վատ տեղ աշխարհ մեզ համար, հավատացեք։ Մենք վայելում ենք Աստծո ողորմությունը, որ լավ ենք զգում մեզ ինչ որտեղ։ Հավատացեք, աշխարհը կանցնի իր բոլոր ցանկություններն էլ, բայց նա որ Աստծո կամքը կկատարի, հավիտյան կմնա։ Ամեն։ Ուրեմն միտեղ որ վատ էր, այդ վատ տեղից ժողովուրդը աղաղակեցին դեպի Աստված եւ Աստված որոշեց իրենց դուրս հանել ծանր բեռից։ Ուզում եմ մի փոքր ասել սրան եւ անցնել հաջորդը։ Ծանր բեռը սիրելներ հենց սա է, որ մենք մեր մեղքի ծանրության եւ գերության տակ ենք եւ Աստված ուզում է մեզ դուրս հանել այդտեղից։ Ամեն։ Երկրորդը։ Կար մի փարավոն, մի իշխան, որ դիվային ներգործություն էր։ Աստված մեզ սատանայի իշխանությունից հանեց եւ սիրելի որդու թագավորության մեջ մտցրեց։ Ամեն։ Այդ վատ իշխանության, այդ վատ անձնավորության բեռի տակից հանեց։ Եվ ինչքան հրաշալի է, որ Աստված մեզ դուրս է բերում։ Երրորդը եւ վերջինը, եթե ասվերջացնեմ սիրելիներ, Աստված մեզ դուրս է բերում գերությունից։ Գիտեք ինչ է գերի լինել։ Հեճեղել է, որ դու ուզենաք մի բան անել, բայց ինչ որ մեկի պատճառով չեք կարող անել։ Սա նույնն է, երբ որ մենք ուզում ենք, մենք ազատության ենք ձգտում, բայց մեղքը, աշխարհը, թշնամու իրավունքները մեր կյանքի մեջ ավելի զորավոր են եւ մենք չենք կարողանում դրանից օգտվենք մեր ուզած ցանկություններից, որ Աստուն են ուղված։ Բայց Աստված եկել է, որպեսզի մեզ ազատի եւ մեզ զորավոր ձևով դուրս հանի սիրելիներ։ Եվ այսպես ասում Աստծո խոսքը, որ Աստված խոստացավ, որ այս ժողովուրդը, որ գործի ծանրության պատճառով մնացել էր գերության մեջ, այդ ժողովրդին Աստված ուզում է դուրս հանի, եւ նա հանեց եւ հզոր բազուկով ցույց տվեց, որ նա զորավոր Աստված է։ Քրիստոս Հիսուսի հարությամբ սիրելիներ, որևէ մեկը չխառնվեցինք այդ գործին, հավատացեք, ոչ ոք չխառնվեց, բայց մեկը կար, որ խառնված էր այդ գործին, մեզ սիրող Հայրը, գրված է Աստված Հայրը մեռելներից հարություն տվեց Հիսուս Քրիստոսին, եւ մեզ նրանով ինչ արեց, վեր բարձրացրեց ու նստեցրեց նրա աթոռին։ Հանեց մեզ սիրելիներս գերությունից։ Եթե որևէ տեղ զգում եք գերություն, եկեք ծիրոջ ասեք Տեր, ազատիր ինձ, արձակիր ինձ, որովհետև ես հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսի հարությունը ինձ ամեն դիվային աշխարից, ամեն ազդեցություններից արձակում է եւ ազատ անում հավիտենական թագավորության մեջ վայելելու։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ սիրելիներս, շարունակենք մնալ Աստծո ներկայության մեջ։ Ես այնքան կարճ ասացի, բայց հավատացեք, երեք միջև գիշերը ժամը 1-ը նստել այս բաների։ Դեր օրդիզ է, սիրում եմ բոլորի, Քրիստոս հարյավի մերենոս։ Ինչ է գեցեր ադիկա։ Այ, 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 այ
don't have family. Magazlarım Türkiye'si. That's cool. Yeah, that's cool. Amen. How are you guys doing? He is risen. Amen. Amen. I am Tom. I am part of the Anchor Church with Arthur. Can you guys hear me? I'm part of Anchor. We are the worship team there. We're so thankful to be here with you guys this morning, actually. Praising God, glorifying Him, and remembering His great resurrection 2,000-something years later. Amen. I want to read a verse before I begin, and that's from 1 Peter 1:3 says, "Praise be to God. Praise be to the God and Father of our Lord Jesus Christ. In His great mercy, He has given us new birth into a living hope through the resurrection of Jesus Christ from the dead." Amen. Amen. Let's sing this song together. Thank you.
Translates into blessed be the resurrection of Christ, that Christ is risen. Thank you. Notice it's not in the passive. It's not Christ has risen, but Christ is risen, because Jesus Christ has resurrected and lives forevermore. And that is the great hope that is in store for us. For those who don't know me, my name is Arthur. I want to define faith. Well, it's not my definition, praise God, because definitions are difficult. But the Bible defines faith for us, right? In Hebrews chapter 11, verse 1, it says, faith is the assurance of things hoped for and the evidence of things not seen. So let's break that down a little bit. Faith is the assurance of things hoped for. There are many things that we hope for. Right? You might be sitting here and hoping that you have lunch today or dinner, and that's a hope that you have. And you might be assured in that hope that you will have dinner because you woke up really early and prepared for dinner. Right? And there is evidence for that, your preparation of dinner. So faith is the assurance of things hoped for and the evidence of things not seen. For those who aren't convinced, we have plenty of evidence for things we do not see. If you have questions about that, just think about a country you've never been to and think about the evidence for that country's existence. And that's something you haven't seen, but you have evidence for. Very simple. Okay? I say this because, contrary to popular belief and opinion in our society, faith is not, I repeat, faith is not the absence of evidence. We do not, as Christians, place our faith in the absence of evidence. As Christians, we place our faith in the presence of evidence. Christianity is an evidential belief system. It is based on evidences. And if we're not sure about that as Christians, I'm going to read a passage out of 1 Corinthians chapter 15, and I'll highlight those parts where Paul makes a reference to the evidences. Okay, so this is starting in verse 3 of chapter 15. Side note, verses 3 and 4 are thought of almost by all theologians to be a very early Christian hymn or a statement that Christians recited on Sundays when they gathered. And Paul is using it in his writing. He says, "For I delivered to you as of first importance what I also received." So Paul is saying, "I gave to you what I got from the disciples." Here it is, that Christ died for our sins in accordance with the scriptures, that he was buried, that he was raised on the third day in accordance with the scriptures, and that he appeared, here are the evidences, that he appeared to Cephas, that's Peter, then to the 12, then he appeared to more than 500 brothers at one time, most of whom are still alive. That's an evidence approach. Paul says, Jesus appeared to 500 people, most of whom are alive. Why would he say that? Because if they're alive, you can go talk to them. That's the evidence.
You can go talk to Peter. You can go talk to the 12. You can go talk to these, you know, these many witnesses. Most of them who are still alive, though some have fallen asleep, some have died. Then he appeared to James, then to all the apostles, and says, last of all, as to the one untimely born, he appeared to me as well. He says, this is the gospel, that Jesus died, was buried, and resurrected. If you want an elevator pitch for the gospel, you do not have to make it up. Just open up to 1 Corinthians 15 and memorize that verse. You will do well. You will not go wrong, okay? Now, with that said, I want to highlight something. It is unusual that the people who witness the resurrection of Jesus first are women. Now, it might not be unusual to us. Now, we are not a first century culture. That's why it's not unusual to us. But for the first century audience, it's unusual. Mostly because a woman's testimony back then was not held up in a court of law. Meaning, you couldn't go to a court of law and say, here's a witness, and it's a woman. Nobody was going to take them seriously. And since some people might say the Gospels are made up, here's kind of a response you might have. If the Gospels were invented and made up, why would the writers of the Gospels make it more difficult for themselves in the evidences and place women as the first people who see this? If they wanted to make something up, they should have put men, not only men, but men that were well known. As a matter of fact, there's a lot of pseudo-gospels we have, and this is exactly what happens. Where you see all of Jerusalem gathered at the tomb. There's a giant talking cross, right? These are fake gospels that were written centuries later. The reason why I say this is because, and you're going to hear this, I think, from, and you've heard this already, that the Christian faith, the Christian belief system, is one founded in historical facts, in evidences. We don't kind of just hope in this stuff being true, right? It's not a leap in the dark. We believe it to be true because we have evidence for it. Because we can confidently say these things happened, and we can put our trust and faith in these testimonies, and we can trust God in what He has promised us because of it. Right? So as we sit here and we say Christ is risen, risen indeed, that is the factual, evidence-based belief system we have, and that's why we can so confidently say we will have eternal life, we will be resurrected like Jesus. He's the forerunner as our older brother in this resurrection. For those who are here who do not know Jesus, I want to invite you to come and join the family. We want you to know Jesus, right? And we want you to know Jesus, not in the sense of, you know, knowing someone, knowing about someone really far away that you've never met. But we know Jesus, and the opportunity is there for all of us to know Jesus in a relational sense. You can live your life with Jesus. I know we're used to talking about following Jesus, but the reality is that the Christian life is one that is encompassed in life with God continuously. Thank you, guys. God bless you. Amen. Oh, John. Pastor John and John McQuarrie, because I'm really glad with that. Asa Tony Bonori. Praise God for today. Really a victorious day. What we know, sometimes, 2,000 years ago on a Sunday, the King resurrected, giving me and you hope that one day we also will be resurrected. It's an excellent prelude my brother did, because I'm going to talk about a few evidences of the resurrection. That's right, you heard it right. I know it's a miraculous event, but there are evidences to this fact. So I want to give you some facts. My brother was talking about some evidence. This is an evidence-based faith, and don't you let anybody convince you otherwise. Amen. Just because you haven't looked or found them does not mean they do not exist. So here we go. Evidence for the resurrection of the Lord. Number one, in order to have Jesus go to the cross, we need to have a Jesus. We have that history, hands down, extra biblical evidence. Jesus of Nazareth, the one you and I trust with our lives,
as a savior existed. Not only did he exist, he also walked and roamed and ministered in those times, first century Roman history. Fact number two, that same Jesus was crucified and died on the cross. In order to have a resurrected Christ, we need a dead Christ. Well, guess what? Nobody ever survived the first century crucifixion. Fact. All right? No one, neither did the Lord. He was crucified by Pilate. Fact. This is historical evidence, Christianity aside, biblical evidence aside. This is extra biblical first century history. You know what else happened between that? We have discouraged disciples. Man, they gave up. The leader was gone and done. He was not the king they thought he was. We see people, Peter went back to fishing. They didn't even show up to his funeral. Trust me, they were done with Jesus. He was not who they thought he was. Why is this important? Because days later, weeks later, they're going to die claiming that we saw a risen Jesus. You need to put these art together. These are facts. They gave up on Jesus because they saw him go through a horrible, horrible time before he got to the cross. And then they saw that traumatizing death. They were done. The disciples were done and discouraged. This is a fact. We see this. Remember that. This is very important. Because when you see them claiming and dying for something that they say we saw, how can we deny? And always remember, they say, well, other faiths, other people go and die for their faith. You're right. Here's the difference. Let's take a fact of another faith, the Muslims. They go die for something that they believe to be true. These died for something that they knew to be true. Because when it comes down to the, when you're about to die, and it's something that you believe, you wouldn't die for it. These people died for what they believed that they saw. They said, we saw a resurrected Christ, and we can't take that back. So they went to their death claiming that truth. Another historical fact, very important. He was buried in a private tomb. Not that you could, you know, misplace him. It was such a small cemetery. Jerusalem is an hour walk across. So it's not like they put him in a tomb and they couldn't find him. Absolutely not. But it's an important fact. He was buried in a private tomb. And guess what? On a Sunday morning, 2,000 years ago, he was not there. All right. These are facts. My friend, whether you're a Christian or non-Christian, agnostic, atheist, does not really make a difference. Now you have facts. You have to deal with it. I'm going to talk to two groups. First, I'm going to talk to my brothers and sisters. Now what? So Christ has resurrected, your sins are forgiven, you had an admission in your heart, Lord forgive me, I'm a wretched sinner, and I want a new beginning, and he gave you one because of his grace on the cross, nothing that you and I have deserved, none. Hallelujah. Now what? Is your life honoring God? You know that salvation he did it for his glory. So that people can see the change of heart, the change of life, and recognize that this God changes lives and minds. We're surrounded by a bunch of people who used to be adulterers, drug addicts, liars, thieves, gossipers. No more. That's why God saved you and gave you a new beginning, so that his glory can be evident. Is it in your life? Is the love of the world in your heart, or is it the love of the Father? Because it can't be both. So my brother and sister, I'm pleading with you again. Has that resurrection brought a new beginning in your life? And is it evident with your fruits? Because the world is watching. It's a dark and lost place. How are they going to see the light if you're not evidently living it? Everybody's preaching. As a matter of fact, there were four or five churches before you that were preaching. What's going to be different in your life? It has to be the walk. It has to be the fruits. I plead with you. I beg with you. Someone in your life is looking at you, at your walk, at your talk, at your actions. Is it testifying that that resurrection has brought about a new heart, a new mind, a new tongue? New eyes.
Examine yourself. What are you watching? What are you listening? Where is your time going? Is it serving the sovereign Lord who gave you this new beginning? You know, he gave you this new beginning because he wants you to pass it on. What I'm going to say later on for the unbeliever might sound a little speech that might offend you. But it's out of love that we share. If you sincerely believe that one day God is going to resurrect you, and instead of hell, you're going to go to heaven, and you're not spreading that message to the people you love, man, you must not really grasp this. God saved you, gave you a new beginning in order that his glory can be seen. And so that good news can be transferred to people around you. Remember, the audience you have, I don't have. I can only yell and scream on this mic. I don't have your mic. So you in your life, pick your mic and make sure your walk and your talk matches that good gospel, that sacrifice that took place 2,000 years ago in that empty tomb. That's an evident fact of the resurrection that one day we will face the sovereign judge. Remember, in his righteousness, he has to judge. That loving God is also wrathful. Let's remember his love, but also let's remember that wrath that will ensue on those who don't know him. And now for those who don't know God. All roads do not lead to same God. All religions are not basically the same, preaching some little minor differences. Absolutely not. There is only one God and one mediator. The one who claimed to be the one mediator is Jesus Christ. Amen. It is no coincidence that not only there are no other mediators, there are no other people that claim to be mediators. Then this is what God, when he had flesh on this world, walking around 2,000 years ago, this is his claim. He said that I am the way, the truth, and the life. That's it. He's the only way. He's not a way. He's the only mediator, my people. Remember that. I read a lot of other stuff, maybe a whole lot more than I should, religions and sects and cults. No one has made that claim. Only one. Now I'm going to read you what we get through Jesus Christ, what we get through the sacrifice that happened 2,000 years ago. I'm reading from God. This is an inspired will, his word. Those of you who are not familiar, we are biblical Christian, which means we live by this book. We don't hide behind it. We live by it. Like my brother said, we're ready to give you an answer for our faith. This is our word. This is our life. So I'm reading you from the living word of God. Or do you not know that the unrighteous will not inherit the kingdom of God? Do not be deceived. Neither the sexually immoral, nor idolaters, nor adulterers, nor men who practice homosexuality, nor thieves, nor the greedy, nor the drunkards, nor revelers, nor swindlers will inherit the kingdom of God. My friend, this is not a message of hate. This is a message of love. My God says that in order to get into his kingdom, you have to forsake your sins. And I don't care what your sin looks like. You're looking at someone that was dead, beat, dark in his sin. There is not a sexual immorality or an addiction that this one has not passed through. I'm standing in front of you today telling you, when you submit to this God, when you ask him to forgive you of your sins, he does. And he gives you a new beginning, unlike any other God that you will meet or have ever heard of. This one is real and he's alive. Today, the good news of the gospel is that he loves you. Amen. Besides the desires and everything that you've been through, he loves you. And today he's calling you out. Today he's calling you out. Repent of your sins, regardless what it looks like. There's no great or small sin for God. He will forgive you and give you that the new beginning that you so desperately need. This culture is teaching you to look inside your heart, find that feeling that you really think it is what it is, and then put your life behind it and conquer it. Wrong. We're constantly misled by our feelings. We're constantly misled by our desires.
Instead, submit to the living God. He has paid for you. That's what the cross is. You and I could not have done it on our own. God loves you. If this message is resonating, if it's speaking to your heart, think about it, please. And when you do have a minute, repentance is not some prayer you do in a camp and you're in. No. It's a sincere brokenness. God, I'm a wretched sinner and I know it. And I know I have no way out of this. So I'm submitting to you and I'm accepting Jesus Christ as Lord and Savior. And that sacrifice on that cross, Lord, I believe is enough to cleanse me and give me a new beginning. God bless you all. Amen. Որ աշխարհը լսի։ Այո, արկուզ ես կորնել։ Արտընցանք է։ Ահա, աշխատա։ Praise the Lord, brothers and sisters. I'm gonna ask everybody to stand up. Let's worship the Lord in spirit and truth. Our God is risen. Death couldn't hold him down because he was sinless. He was blameless. Death tried to, but he couldn't swallow him. He swallowed death. Amen. So we're going to sing a song called Forever. I thank love it. It's the story of our salvation. Okay. Amen.
մեծեք նստեցեք։ It's amazing. Չեմա եթե փամբաչը ստացակ սխալները գրել։ We've had such a great 4 messages that I don't think you need a 5th one. But I'll share with you what I have in my heart. Uzentsezet pajnektsil anich vor der tvazeim so this match. Ye verchen mikani haydararchunneren em vor amenet tsel atornerem bili tsatkek ye vor lusek ait haydararchunneren. So. Uramen ye yegeretsik knere. Aisor amenes lesetsik vor meng iprev havadatsialner hakhtagan havadatsialner en. Բարձավես քանի որ Հիսուս հաղթական Քրիստոս է մեզ համար։ Մերելը մահը չգրծավ իրեն հաղթել, քերեսմանը չգրծավ հաղթել։ Եվ այդ հաղթությունը որ ինքը ստացավ, մեզի համար ստացավ, որ մենք նույն հաղթություն ունենանք։ He received that salvation, that victory for us so we can be victorious. Եվ 4 տարբեր պատկաններ լսեցիք, եւ այդ 4 տարբեր պատկաններու մեջ մեկ նյութը հասարակական է։ One message from all 4 of them was very similar, and that is if you're a Christian, you believe in Jesus Christ, you believe in his resurrection, you can't be a loser. Amen. And a loser is someone who is in sin. Okay? If you're in sin, you're a loser, which means that you're not living the victorious life. Եթե գաբրից մեղքի յանքի մեջ Եվ քո մեղքերուտ վրա չես կնար դիրաբեդել, կնշանակե որ ցուն ցախողած քրիստոնյա ես։ Եվ ասված ճուզ էր որ ո՞վ է մեկը ցախողած քրիստոնյա լա։ Ցո համարը որ գուզեմ ցեզ այդ բաժնեցիլ, ուքա Ռոմայացի 8-րդ գլուխ 31-րդ համարեն, գսե եթե Աստված մեր գոմն է, ով բիդի Ալլահ մեզի հակառակ։ Եվ բացասխանը շատ բարձ է։ Who can be against us if God is for us? Anybody can answer that? Nobody. Exactly. So, շատ հետաքրքրական բան է, Էդգարը շատ բարձր ցայնով խոսեցավ եւ հստակացուց. The sinful life is our old life. If we're living in sin, it is our old life that is victorious upon us. Եթե մեղքի մեջ կապրենք եւ քրիստոնյա կսենք ինձիկնից, Գնշանակե որ մենք մեղքի դիրաբերության տակ ենք։ Այդ մեղքի դիրաբերությունը մեզ թադաբարդության գարած շնորհ է։ Թադաբարդված ենք, ասի Աստծո խոսքը։ Եվ մենք որ Քրիստոսի մեջ է թադաբարդված չէ։ Եթե մենք մեղքի յանքի մեջ ենք, կնշանակե մեղքի օրենքով գաբրին, մեր փնության օրենքով գաբրին։ We live in our sinful nature, the law of the sinful nature. If we're in sin, չարչարված յանք գաբրին։ We live in painful, hurting life, suffering life when we're in sin. Աբագանաձե այս մարմինը, երբ որ մեղքի մեջ ենք։ Ցավերում մեջ է այս մարմինը, դժգարություններում մեջ է. This is our old self. This is the defeated self. Աս մարմինը դժգարություն, weakness and abomination. These are all nature for us. Now we have new nature in Christ. Մենք հաղթություն ունենք Քրիստոսով։ Համարգասե եթե մեկը եթե Աստված մեր գոմն է ով գրնա մեզի հակառակ լինի մեկը չգրնա մեզի if God is for us nobody can be against us so as a Christian you have God on your side he is on your side let me give you 7 pointers I'm going to go through them real quick so you catch me you have to be very alert to get these points առաջին հարցը է որ երբ որ դերը քո գոմն է քիդես որ ցուն Հիսուսը քեզի համար դրված է We know that God is for us because he has given us his son. Amen. Իր որդին մեզի համար տված է։ So ինձինքի դասը ցուն ստացած է Հիսուսը իբրև քու փրկությունդ։ Քու salvation-ը, քու ազատությունը Քրիստոսով։ Քու գոմը դե ինքը քեզի համար մերավ։ Երկրորդ Կորինթացի 5:21, 2 Corinthians 5:21. Գուցե բասեն Սի Աստված զանգա որ մեղք չէ գիտեր, He who knew no sin մեզի համար մեղավոր ծնվեցավ. He was considered sin for us. Ինչու՞, որովհետև մենք անոր միջոցով Աստծո արդարներ ենք. Because of him we are the righteousness of God. Can you imagine? Look at yourself. If there's a way you can look at yourself. I know some people actually use the iPhone and do the camera and look at themselves and they do their makeup.
So you can look at yourself this time. Don't look at your makeup. Just tell yourself you are righteous because Jesus died for you. Amen. Հավատացած քանի որ Քրիստոս քեզ համար մեր։ Աչկերացել են, գաբույտ են, ջերմակ են, քունավոր են, կարևոր չէ Քրիստոս քեզ համար մեր։ Երկրորդ։ Ամեն։ Գիտենք որ դերը մեր կողմն է, քանի որ մեր մեղքին լուծումը իր մով եղավ։ We know that God is for us because he has settled the question of our sin. Գարտան 34-րդ համարի մեջ 34-րդ նորեն Ռոմեացի 8-րդ գլուխ։ Romans 8:34 Ուրեմն ով է որ մեզ գտադաբարդե։ Քրիստոս է որ մերավ։ Who is the one that judges us, condemns us? It is Jesus who died for us. Մարավան որ հարություն առավ and he rose from the dead. And now, Yevima Asso Achkomanastaze is sitting on the by the right side of God, and he is Parechosutyun Gnegor Kezi. Kezi Amar Parechosutyun. He's speaking well of you. In other words, he has taken your righteousness, he has taken your sin, he has justified you, and every time you sin, he is speaking on your behalf to the Father, saying, I died for him, I died for her. Do not consider that as a sin, but that doesn't allow us to live in sin because հաճոփ համարի մեջ ենք ասել սուրբոքին մեզի դվազ է. Ամեն. Գիտենք որ դերը մերզի համար է. We know that he is for us because the Holy Spirit lives in us. So when you're looking at yourself in your iPhone, understand this. You're not looking at yourself, you're looking at Jesus reflecting through you. Երբոր գնայես որ քու դեմքին մի նայեր քու երեսիդ պատկերին. This one at Yeresim Mechen, Jesus pidi tsola, kani vor Surp Hokhin ku mechet Gabri. Hstag vor enga gartan kse, Jesus merenderen harunats harutsanogin hokin tsermet pnagaze, uremen aniga vor Kristos merenderen harutsanets, pidi gentanatsnets yer mahkanatsum marminelal ir hokhiyov vor tsermet kpnagin. Hallelujah. That's a long verse to translate in English. But read it. Verse 11 and 23, Romans 8. Chorote. Kidenk vor dere mer Gomene, we know that God is for us because Kalibor mes vortekradze iper ir jarankortnere. Can you imagine this? Meg astazo jarankortnere tartsazeng. We have become joint heirs with his son. Das ne hingero tamar uterot konfungise kanzituk zarayutyan hokin charik gergin vakhnalu hava vortekrutyan hokin arik vor anov gganchek abbahay. You have taken the spirit of adoption. That's why we call Abba Father. Amen. Abba Father. A few minutes ago, I saw a father here and a son going to him and saying, Daddy, Daddy. Taking his attention. We have that privilege. Մենք առանց նշանակում ունենք Աբբահայ բանջարուզ ինքը. Հինգերորդը, գիտենք որ դերը մեր կողմն է, քանի որ ամեն բաները, listen to this, ամեն բաները բարի գործագից կնե։ Որոնց համար Անոնք որոնք Աստված գսիրեն եւ Աստուծով կանչված են. Not for everybody. God has made everything. God is for us because he makes all things work for good to those that love God and are called according to his purpose. Can you imagine? Nothing bad could happen to you. Christian. Any bad thing that happens to you, God will turn it to your advantage. God will turn it to your good. This does not apply to your neighbor who doesn't know Christ. This doesn't apply to people that have betrayed God or denied God or lived their own lives. Ասիկա ամենուն համար չի, ասիկա անոնց համար է որ Քրիստոսը գտաբանին իբրև իրենց դեր եւ փրկիչը։ Եվ դեր անոնց բարի կործագից գտնե։ God is for us. Դերը մեզի համար է։ Վեցերորդը։ Գիտեք որ դերը մեր կողմն է, քանի որ իր շնորհքին նպատակը հրճագած է։ Because we know he is for us because he has declared his purpose of his grace in us. How do we know this? Because his foreknowledge, his predestination, he has called you, he has justified you, and he has glorified you. He's poured his shunok, his grace upon you. Իր շնորհքը կուբրատ թափած է, քանի որ քեզ սկիզբեն ջանչած է, քեզ առաջվնե սահմանած է, քեզ գանչած է, քեզ արդարացուցած է, եւ վերջիվերջո քեզ ալ փառավորած է, եւ պիտի փառավորե։ Ամեն։ Who can be against you when you have all these six Hallelujah. Good reasons and finally the seventh one? Kidenk vor dere mer gomne, kani vor aniga mezi havidenagan gyank abahatats. Amen. We have eternal life in him. He has guaranteed our eternal life. Mer havidenagan gyank abahovats. You're secure in his hands. Don't believe in those Christians that say you can lose your salvation.
you can't lose your salvation. If you are born again, you cannot lose your salvation. Amen. Amen. But make sure you're born again. Yes. Okay? Don't be like the one that says, I believe, and then someone asks you, what do you believe in? Well, everything says, you know, I believe every road leads to heaven. No, no, no. You're not going to heaven by those premises. Yeah. That's not going to take you to heaven. When you're born again, you know that the Spirit of God lives in you. Sur pokin kumechet gabri. Sur pokin gavagaya kumechet. Ku yereset ku temket asso hokin gapakhi. Եվ երբ որ Աստծո հոգին քո դեմք հետ կփոխի, մեկը քեզի չի կմնար հագարագին, քանի որ դերն է քո պաշտպան, դերն է քո ապան, դերն է քեզի, անոր համար կմնան գսել, երբ Աստված մեր գողմն է, ով կգրնա մեզ հետ։ Ամեն։ Չկա մեկը, քանի Աստծո զորությունը քո մեջ է, իր շնորհքով, եւ քեզ պիտի փառավորի օրին մեկը։ So as we come together today, we're going to take communion. I'm going to be very strict today. Not that I'm not any other day. If you are not a born again Christian, if you do not believe, yet I saw tun Jesus and tunas ches. Verestin tun ches unetsats. Մենք երբ որ ցեզի պիտի բաժնենք քաբաթը եւ հացը եւ անոր այդ միասին մեր եկեղեցին գոմեն ցեզի մադիտ մնավեր պիտենք. Եթե ամենանական յանքի վստահությունը ճունես, եթե Հիսուս Քրիստոս քո սրդիտ մեջ չաբրի, եթե տուն վստահ ճես որ ամենանական born again verstin zun tip portsarutyun unis mi an madidar müsse tsike kam yete müsse bir yarres aot kore vor dere ku sirdet krave aot kore vor dere kes gadanel aves entuni yetun yankat irtsa cherum mech hasnes ye bechen ar yerku knal ye mi kani robeyin yes sezi bir yarra chortem vor miasin havortutyun armek mer yegparnere ku irere sezi gparjnen madit yev եւ communion-ի element-ները։ In the meantime, ես պիտի գանչեմ մեր արտակ եղբայրը, որ մեզի երկով առաջնորդ է, մինչեւ որ ցուցեր հացը, քաբաթը եւ մադիդը գունենակ։ Մադիդը ցեզի նվերը մեր գոմեն, քանի որ այսօր հոս եկա։ Եվ անոնք որոնք չեն, մեր պիտի չնենք։ Even though prime at city gonna get by make city be teacher of you because you get it can go to So we have a pen that we'd like to give you. We'd like you to let everybody know about the church and what God is doing in our church. Communion then amich of special unit tsezi haydarartyun yev rusamor rusam cheka havadam vor pidi urakhanak yev ais dorov osek. So bidi khntrem votki gayrin gasvahun. Yev yete mikane okner alguzen oknel baskenin yev bertayin vor pajnen vor kich maveli arak pajnvi urakh kaman. So if a few people can help Bertha and Vaskin who are distributing, we would appreciate that. We have a lot of people, so. Yeah.
Did everybody receive? Did anybody not receive yet? Let us know. Okay. Ինչպես էսի այս հացը եւ կաբատը գառնենք հավատքով, ինչպես որ մեր քարոզիչները սկսեն ասին, մենք փաստ ունենք. We have evidence. And so when we take these elements, we testify to the evidence. But not only we testify, մենք մենք չենք համաձայնել։ Գիտեք, հոգևոր կյանքը համաձայնության կյանք չէ, հոգևոր կյանքը հնազանդության կյանք է։ Հոգևոր կյանքը չի ասել, որ ես գնդունիմ, որ ձերս ազները շիդակ են։ Հոգևոր կյանքը գսե, ընդունելովս ես ինձիկս գնվիրեմ այդ ճշմարտության եւ պիտի ապրեմ այս կյանքը Տերոջ Փարքի համար։ Listen very carefully to this part of the warning that Apostle Paul said. Now, if you take this without truly believing and surrendering your life, եթե այս հացը եւ կաբատը գտնես առանց գադարյալ նվիրումի եւ որոշումի, որ պիտի հնազանդես, հաստո խոսքը ես դու ու վրան աստծո անեծքները գտնես. If you receive this without true obedient heart, without surrendering your life, and you take it lightly, you're actually, according to the word of God, this is not Daniel saying, this is not COA saying, this is God saying, you're actually bringing the curses of God upon you. And that's why he says there are sicknesses, there are deaths amongst you. Because people receive these elements without truly committing themselves to Christ. So take it seriously, brothers and sisters. This is not a joke. This is not a religious act. This is an act of commitment to Christ. Եթե որ գանես ասիկա ու անցը դե որ դերոջ ես։ Եկ նա որ այդ շնորհակալ եմ մեր որ քու որ թույթ Հիսուս Քրիստոսի համար որ խաչի վրա իր արույնը թափեց։ He allowed his body to be broken and so today Father God through his stripes we are healed. That's why the word of God is very clear when it says when we take this without faith, without truly committing ourselves, we are actually bringing the punishment because the body of Christ was broken. And while we take this by faith, we bring healing upon ourselves because by His stripes we are healed. And so, Heavenly Father, I pray that every single person, as they take these elements, they will take it by faith. For faith is the substance of things hoped for and the evidence of things not seen. So եկ նոր այդ գաղտնենք այս բանը որ մենք հավատքով առնենք հնազանդության հոգիով գադարյալ նվիրումով հասկանալով որ դեր ցուն մեզի համար մերան խաչվեցան եւ այսօր դեր մենք հաղթություն կստանանք եւ եթե ցուն մեզի հետս ով գնա մեզի հաղթանակ եւ դեր փակ ու դառնալ գառնենք այս հացը գառնենք այս կավածը արժանավար գերբոր քանի որ ցուն մեզի համար արդարություն եղա դեր օրնեցեսի դեր բահեցեսի Դերը երեսը բայցարացնեց երբ նա երբոր գառնեց այս հացը եւ կավածը եւ թող որ իր բժշկարար ցերքը ցեր հոգի մեջ բժշկություն բերե մարմնական եւ հոգեոր հանուն հորը եւ որդվո եւ օգնի սրբո արեք եւ գերեք եւ խմեցեք կավածը Drink it, eat it, and drink it with the cup. Praise the Lord. Partner, dear Lord, dear Lord, ne, as mer nevirum iran,
We pray that you live a victorious life and you go from here with victory. But before you leave, haydalarım var, dağavin nakhajash uni, qaytsima yete udek jashi gvelatsvi. So ichpes jashi gvelatsvi chem kirer, nuin pana jash kala. So haramentsek, bats urakh lun hedevialne, yete gnam tser ushatutyun unenan, if I can have your attention. Urakh lun aniga evor, kal giragin ore midavak. Don't joke with us. Okay. Well, can I get a gijam and a sing out by quick man by Stamunka? Give us a Urahlu and the Vian, Hirenov, Ivan Terenovic. Hramatek, Mr. Sek, be back to it. It's okay. Shadel Kidek Born, Menk, Anstor Yerbugi Lagin, Hyderabad, for Menk. Mer Hrajeshti Hosir, we have said goodbye, make Malak Parobasa Zeng, Glendale Presbyterian Yegeretsiin. Yev Menk noticed the Bazeng for Hulis Megin, Onget Huskirika. We'll be leaving GPC on July 1st. So Shadelet, Madahok Vazeg, Yev Yegag, Sik Inch Bidenang, Inch Presbyterian, Urbidian, Ov Inch Bidenang. Gam Inch Presbyterma Bidikatan, Gorem Bidibar Zeng. Well, Herak and Ragane, make Havatkov mer notice of the thing. Nuin Shapata, as we by faith gave our notice that we will be leaving, the same week we were looking through LoopNet, Yerpinaeng MLS image, Yegeretsimi Yegav, on the west north side of North Hollywood. Yegeretsimi Yegav, or North Hollywoodi, Arevelyan, east side, northeast side. Arevelyan Goma, Hususain, North Hollywood, yes, Sun Valley, Harava, western. Katsing Nayatang, Mer Hoviv Nerov Katsing, Nafkan Nersam at Nela, Varan Awot Karin. Yev, I think yet the Der Kugamkade, let us proceed, let give us this place. Well, Anor Hachortets, telephone there, you have cutting the Sankt Nersel. We went and saw the inside. The property is an amazing property. It's about 1 acre. It has a church sanctuary that holds almost 400 to 450 people. It has a preschool in the back that's in very good condition. And one of these days we're gonna have our preschool over there. And then it has a house on the north side of the property that's attached to the property and as a single property unit, a land. So we've prayed, we've talked about it, we've asked wise counsel, and today we are announcing that we are in escrow. Which means everybody who's clapping is dishing out $10,000 next week. I did it. I did it. Unless you have more and you want to dish out $20,000, we will not say no. Now we're trusting the Lord. Mek derochika habadank, vastahazeng vor dere bidi haitaite, algotki mecheng, iragantian mech vaghe inspector bidi erta, yev appraiser bidi erta, and they're going to inspect it and appraise it. And so we believe the Lord will lead us. We have a 30-day escrow, so we don't know after 30 days where we gather, but we know that the Lord will provide a home for us. Amen. So what we need from you, obviously we're going to need money, but that's the secondary, because God is the richest God we have. Amen. But we need you to pray. Asto parkuda manok vorong zomabauchiam avot kerin. Շնորհակալեմ որ ցեր աղոթները գնացին եւ հավատամ որ գնացի շարունակեցեք աղոթել. It's a rough road and we still have to negotiate with those who will support it or those who will fund the project, but we need your help to pray. And then also ask the Lord, whatever the Lord puts on your heart, we will probably have a large expense to remodel the sanctuary and the rooms that are around the sanctuary. So aside from the purchase of the property, we may have to spend maybe $500,000
to renovate and refurbish the property. But I'll tell you, it's going to be home. We're going to continue to have our church services in the morning. We're going to have church services in the afternoon. We're going to have church services at night. If people want to use the sanctuary, they can use the sanctuary. We are blessed. The Lord answers prayers. So, gahalanak vor derochit tserka asor mechne. Achi nishanagel vor bidi spasek michev arnek vor yegeretsik hak. Kal giragi yegeretsin gesharnak vi jamme 10-in GPC tourse. So, urakh em vor hosek masnavor shnorhagalutyun aron voron zarayetsin aisor ջաշեր բերելով, հագիտներ բերելով, սուրջեր բերելով, ունենք հոնդեր սուրջ եւ դակչուր, եթե կփապակենք, համբերեցեք, իրար հետ ժամանակ անցուցեք, թող Տերը օրհնեց ձեզի եւ Տերոջ ներկայությունը մեծ բոլորին ներդրի։ Ամեն։ Հալելույա։ Ամեն։ Շատ ավերջի երգը երգենք միասին, սիրելներ, իհարկե կյանքի վերջի երգը չէ, բայց այս միջոցառման վերջի երգը։ Մրկության դուռը բացվում, Աստված ժողովուրդ է մատնում, Էմանուելն է քայլում Հիսուս Քրիստոսը։ Բոլորիդ անծանոթ երգը միգուցե, բայց միասին որ լինենք շատ հրաշալի կլինի։
Tekrara günah zekli. Okay. Şey mi olsun? Christos, now we're hiding itself. Chill.